Oh, sorry, Rob. Sorry, vorim pacharov tkhreles. Խնդրում եմ մի տխրիր։ Տխրությունը կարող է առաջացնել թմրածություն, ուրախության զգալի կորուստ, անհեդոնիա և իհարկե ստրեսներ։ Հիմա ես ինչ պատասխանեմ։ Ես ժեշտի կտոր եմ։ Իհարկե իմ պահով էր։ Մտեք։ Եզրափակվենք ռոբոտով։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան,